հիշերով սրիդինոչ ես, մտքերով սպչեց գանք ջերմուկ, են ռեկլամը տեսել եք, որ ացմա։ Ջերմուկ, Հայաստանի ջորնանոր։ Ես այդ ջրերը, անենց բնություն է, անենց այս եղևնիների հոտ է, նոր տարոն, որ թարմ տոնածառը բերում եք է, եղևնոտ է։ Սաղ է դա։ Հեսա կգնանք ձեզ բանը ցույց կտամ Գալիրեան։ Էսին աստղին է, գնում են Գալիրեա, տարբեր աստիճանի տաքության ջրեր են գալի։ Ջոգում ես առանց բաքսի, առանց քյուրելի բանի, տաք ջրեր սարի մեջից։ Հեսա կգնանք ցույց կտամ։ Առանց կոմունալ էլ։ Բաբշե, պրոստը մի հատ մինուս կա, ու ահա որ այդ մինուսը։ Բացարձակ մարդ չկա։ Մենք գիշերով եկանք, բաբշե մարդ չկա, ասենք կարող է ցերեկ լինի, ընդհանրապես շատ քիչ են։ Մի հատ կլեն չկա, շատ փոշի չկա։ Այդտենց ռեստորան է։ Ոնց նայեմ ես ջրվեժներ, բան, ես փոքր վաղտ եմ մի անգամ եղել, չեմ հիշում բան։ Ոնց նայեմ ես սարերի ջրերը անընդհատ գալիս է աղբյուր ջան։ Ոնց սիրես աղբյուր ջան, ոնց։ Հեսա լավ գնանք այդ տաք ջրերը ցույց տամ ձեզ։ Որ մարդն է, որն է։ Հանջատի։ Հեսա եկան Գալիրեա, բայց հենց Գալիրեա է կոչվում։ Գալիրեա չէ, Գալիրեա։ Գալերա չկա։ Նաստրոյկի։ Գալերան այսի, եթե ճիշտ տարբերակը գիտեք, գրեք։ Ստեղից մեր ամբողջ բնության հարստությունն է գալիս։ Լբադեր է, արա։ Այսին շրավազան է, ատար։ Արփա։ Ոնց բոմբա, արա։ Ինչնից ամենապարքը հես մեկն է, 53 աստիճանը։ Հենց հերթով, նայ։ Այսի 50 աստիճան, այնի 45-ը, ես հիմա սարից առանց ոչ մի տաքացնելու տաք ջուր է գալու, ու խմելու է ջերմուկ է, ամենը տաքին է, յորմոն օրը, նայ։ Շոտ յորմոն է։ Զմարա։ Ձեր ասում են, որ ջերմուկում հետը գալիս ես, պտի անպայման մենք կարմրախայտ ուտես, մենք է խոզիմից։ Սա հետ էլ կփորձենք, տենանք ինչով է տարբերվում ստեղ։ Հերթական առուն է, որ սարից գալիս է։ Չգիտեմ, հեսա կտենանք, ես էլ է տաք, թե չէ, հետա գիտեմ, տեղ կա, որ տաք է գալի, տեղ կա, սարն է գալի, այդ գեյզերներն է, որ ասում են, մի 30 րոպեվա ճանապարհ է, չգիտեմ, կարող է գնանք կամ չէ, չեմ կարող ասեմ, հլ Ես ուզում որ ամստեղ։ Ու գնում են լցվում է այս քոսը արփա լիճը։ Այս ընդ մատ քարա չէ, ոնց է։ Շարունազնամուրի կիսանդրին են սարքել։ Հեսա ցույց կտանք ընդեղ այդ։ Այս բարերով նկարագրելի չէ էլի։ Սենց այս ընդ փուչուր-փուչուր լիք քարուն է, գալիս են լցվում են արփա լիճը։ Արփալիջից գնում եմ, մտնում եմ Սևան։ Էսի Սևանի սկիզբերից մեկն է, էլի։ Այս առուներից է գնում մտնում Սևան։ Բոմբար է։ Ինչը ֆայն դերն այն կողմի վրա երազանքների կամուրջն է, այդտեղ հատուկ ձևով գալիս են, կոպեկ են գցում երազանք են բամ ու կատարվում է։ Կանենկանելու մարդերն են, օրսրը քիչ ի՞նչ է ունեն։ Ալմացին են։ Ոնց որ պլաստիկ արե։ Կարես ասես, խիչ են սկում իրան։ Այս մասը, տակը, հատուկ յուղային շերտ, ոնց որ սալի պես, էտի օդ է հանում իրան անընդհատ, դեպ ջրից վերև։ Դա ասում են լողի են։ Չէ, իրանք բալիվում լողի է, էտպն մի ամիս։ Իրանց մոտ էտի կենսաբանությունից բանը ծանցել ենք, էլի էտ տակի մասը ես ներքևները էլ են, հետևի մասը։ Անկեր Անտոնյանը բացատրում է, Հայ մոտնես բանջուն ենք տայնքում։ Վայելեք նախստեղի բնությունը, հլը նաթ քարերը, քանդակները։ Այս ուղակի աննկարագրելի է։ Եվ իմ կողքին Մարշալ Բաղրամյանը իրական չափերով։ Լուրջ եմ ասում, հիմա ասենց ֆռում նայում եմ, մի տեսակ սարսուռ անցնում մեջովս, առանց չափազանցնելու Մարշալ պատկերացնում ես։ Նոր գնացինք, մատ լավ հաց կերանք, ճիշտ էին ասում, այդ խորովածի պահը։ Ինստագրամից որ նկար էի գցել, մի քանի հոգի գրեցին, որ ստեղ եմ, ու մի հատ աղջիկ գրեց, իրա փոքր ախպերները ստեղ են, տեսել էին, որ ստեղ եմ, ոնց որ սուրպրիզի կարգի, ասեց մի հատ շատ կուզեին տեսնեն, ես էլ սուրպրիզի կարգի եկել եմ, հեսա տեսնենք իրանց։
normal. Ես էլ Շարլ Ազնավուրի Կիսանդրին, նայեք, ինչ լավ է սարքա, դու կողքի ջրբեժով։ Ես կյանքում չգիտեի, որ ջերմուկում այսքան հրաշք տեղեր կան։ Հենա գիտեի, որ գեյզերներ, հանքային ջուր, բան, բայց չգիտեի, որ այս աստիճանը լավն է։ Հելեն նավ արա սկաց։ Կախ եմ քո վզին։ Այսքան ծանոթ, այսքան հեռու, եւ այսքան մոտ, այսքան ուրիշ, բայց հարազատ միշտ, մոռանում եմ քեզ հետ կարո դու վիշտ, մոռանում եմ որ ինձ տանը, եւ հատել է ստեղ նայեք էլի Ահա, հասանք հարսի վարսեր։ Ուր է սորև, լստենայ։ Օրա ջան, արա։ Օրա իզդիված ես թվը։ Արդեն հետ են գալի Երևան, որոշեցինք մի հատ էլ նորավանք մտնենք, որ մտնում վառենք նոր գնանք, հələ սարերը մի հատ վայելենք հələ։ Տեսա բազում խաչքարեր, նորավանքը զորավոր, երազ տեսա ես գիշեր, ճամփաներ էր հեռավոր, տեսա բազում խաչքարեր, նորավանքը զորավոր, նորավանքի մումի պես, մենք կհալվենք ու կերսանք, տարիները մեր կյանքի, օտարության մեջ անցանք, ասանք նորավանք։ Հրաշալի տեսարան աստեղ, երբ մի 5 տարի չէ եղը, այսօր այսքանը, ձեր լայքերը դրեք, բաժանորդակրվեք ալիքին, ու սպասեք նոր հետաքրքիր վիդեոներ։